Սելի այնակիցներ, ձայն կա թե չէ, նոր լուրեր ունենք։ Նոր լուրեր ունենք, մի հատ խնդրում եմ ես պահը ճշտեք ու խոսենք։ Ձայն կա, նորմալ է, թե չէ, ասեք ու սկսենք խոսել։ Շնորհակալ եմ, ուրեմն հենց նոր 6 րոպե առաջ Հայկ Մամիջանյանի անունից հայտարարություն է տարածվել։ Ուրեմն խնդրում եմ հետ ուշադիր եկեք քննարկենք ես հայտարարությունը։ Ինչ է ասում Հայկ Մամիջանյանը։ Ուրեմն այսօր Հայկ Մամիջանյանի հետ ես խոսել եմ։ Նա ինձ ասեց պարոն Մարուքյան, ֆրակցիայի նիստ չենք արել, հենց ֆրակցիայի նիստ անենք, մենք ձեզ կպատասխանենք, կասենք, բան ասի շատ լավ։ Ես ուզում եի դրա մասին տեղեկացնեմ, կապը անջատվեց, մինչև կապը միացրեցի 8 րոպե առաջ փաստորեն այս հայտարարությունը նա տեղադրել է արդեն։ Հայտարարության մեջ գրված է. պատիվ ունեմ խմբակցության падգամավորներից վերահաստատելով սույն թվականի մայիսի 6-ին արտահայտած պատրաստակամությունն առանց նախապայմանների քննարկել վարչապետի տեխնացուի հարցը ու նախաձեռնել վարչապետին անվստահության հայտնելու գործընթացը, որոշում ենք կայացրել չմիանալ ԱԺ падգամավորներ Հովիկ Աղազարյանի եւ Հակոբ Ասլանյանի ներկայացած վարչապետի տեխնացու Էդմոն Մարուքյանի առաջադրման գործընթացին։ Ներկայացող տեխնացուն իր քաղաքական հետագծով ոչնչով չի տարբերվում գործող կառավարիչներից եւ նույնչափ կրում է մեր երկրի ծանր իրավիճակի պատասխանատվությունը։ Այլ կերպ ասած, պատիվ ունեմ խմբակցությունը դեմ է Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանը երկուսով փոխարինելու գործընթացին։ Հետեւաբար տեխնացուի հետ հանդիպման անհրաժեշտություն չենք տեսնում։ Այնուամենայնիվ, տեխնացու առաջադրած падգամավորները մեր որոշման հետ կապված հավելյալ տեղեկություն ստանալու համար կարող են դիմել պատիվ ունեմ խմբակցության, այսինքն Հովիկ Աղազարյանն ու Հակոբ Ասլանյանը պետք է գնան պատիվ ունեմ խմբակցություն, Սերժ Սարգսյանի խմբակցություն ու ասեն, բախի չեք միանում, կարող եմ ուզում եք մեր ստորագրությունները ձեզ տանք։ Ինչի մասին ամիսներ առաջ հայտարարել են, որ իրենք ստորագրություն չեն տալու։ Այսինքն Սերժ Սարգսյանը այսօր վիժեցրեց Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի գործընթացը, մի րոպե Սերժ Սարգսյանը 8 րոպե առաջ վիժեցրեց։ 8 րոպե առաջ Սերժ Սարգսյանը վիժեցրեց Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացը։ Եկեք մի հատ քննարկենք, ասում եմ, մի րոպե ոնց էր գրված։ Էդմոն Մարուքյանի առաջադրման գործընթացը ներկայացնող տեխնացուն իր քաղաքական հետագծով ոչնչով չի տարբերվում գործող կառավարիչներից եւ նույնչափ կրում է մեր երկրի ծանր իրավիճակի պատասխանատվությունը։ Այսինքն Էդմոն Մարուքյանն է ատոմակայանը թալանել։ Եկեք ատոմակայանը թալանվել է Սերժ Սարգսյանի օրոք։ Ասենք Էդմոն Մարուքյանն է հոկտեմբերի 27-ի ժամանակ մինիստր եղել։ Էդմոն Մարուքյանն է Լավրովի պլանը մերժել, հետո ապիլյան պատերազմի հասցրել երկիրը։ Էդմոն Մարուքյանն է բան արել, ուզուրպացրել Վանաձորում իշխանությունը, մանդատագողություն արել։ Հա Էդմոն Մարուքյանն է այդ սա արել։ Այս ինչ եք ասում ժողովուրդ։ Այս ինչ եք ուզում ում մեղադրեք։ Այսինքն ես հույս ունեմ մեր Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանը տեղյակ է այս process-ներից։ Միքայել Սրբազանը ասել էր, որ Սերժ Սարգսյանի մոտեցումը հետևյալն է, որ կամ ինքն է ուզում վարչապետ, կամ ուզում է որ Նիկոլ Փաշինյանը մնա։ Հարցակվել էին այդ մարդու վրա, այս ինչ ես ասում, այս ոնց ես նման բան ասում, բայց հիմա ի՞նչն է սխալ ասել Սրբազանը։ Ի՞նչն է սխալ ասել ախր։ Ձեր մոտեցումը հետևյալն է, կամ դուք եք ուզում մի հատ տեխնացու դնեք, մինչև հիմա չեք առաջադրել, դիմել եք падգամավորներին, падգամավորներն առաջադրել են, բա դուք քիչ եք միանում։ Ինչի համար եք Նիկոլ Փաշինյանին ծառայում, ես չեմ հասկանում ախր։ Զուտ նրա համար որ չի կալանավորել ձեզ։ Ուրիշ ի՞նչն է խնդիրը, էլի ասենք։ Եք պահում ես իշխանությունը։
Հեսա զինանշանն են փոխելու, դրա պատասխանատուն եք դառնալու։ Ինչի համար եք անում։ Ու այնպես չի որ տենց բան է։ Ռոբերտ Քոչարյանի ֆրակցիան, ուրեմն 2 օր է Ռոբերտ Քոչարյանի մամուլը, Սերժ Սարգսյանի մամուլը հարձակվել են իմ վրա, նաև 2 падգամավորների վրա։ Ես մտածում եմ, լավ, ես մարդիկ ասել են քննարկենք քո տեխնացիոնը, կասենք։ Շատ լավ։ Քննարկման ընթացքում ինչի են փորձում վարկաբեկել մեզ։ Եթե չեն ասել ոչ չենք միանալու, այդ ընթացքում իմաստը ո՞րն է այս վարկաբեկման։ Մի անգամ եղել է, որ դուք խոսք ասեք ու ձեր խոսքին տերելն եք։ Պարոն Սերժ Սարգսյան, եղել է մի անգամ ասենք կարմիր ու միշտ ասեք կարմիր, ասեք դեղին, ասեք դեղին։ Ասեցիք 3-րդ ժամկետ չեմ առաջադրվել ու առաջադրվեցիք։ Ասիք մեր ստորագրություններն առանց նախապայմանների կտանք, էական չի տեխնացուն, ով ուզում է լինի տեխնացուն, դրեք տեխնացու են առաջադրած, մենք չենք տա, մենք տեխնացուի հետ պրոբլեմ ունենք։ Խի որ գողավազակ չի դրա համար պրոբլեմ ունենք։ Ուրեմն ուզում էին Արտուր Վանեցյանին դնեն տեխնացու։ Արտուր Վանեցյանին։ Եվ որ դուք այդքան սկզբունք չունեք, որ Արտուր Վանեցյանը Նիկոլ Փաշինյանի ԱԱՑ պետն է եղել, Մանվել Գրիգորյանին կալանավորել է, Ռոբերտ Քոչարյանին կալանավորել է։ Դուք բոլորդ գնացել Արտուր Վանեցյանի հետ դաշինք էիք արել, Քոչարյանն էր համագործակցում, բանն էր համագործակցում։ Դուք պրինցիպ չունեք։ Այդ ժամանակ բան էր նորմալ էր, այսինքն ես ուղղակի չեմ հասկանում, այսինքն կամ Վանեցյանին ուզում եք բերեք խորհրդան, որ ինչ անի, որ Նիկոլն ասի ուր այն 5 միլիարդանոցը, այնա ֆրակցիայի ղեկավարը եկե, մարդուն ենքան Նիկոլն ասա, ուր այդ 5 միլիարդանոցը, թողեց գնաց այդ մարդը։ Խելագարվեց, փախավ, մանդատը դրեց, գնաց։ Հիմա ուր էիք ուզում նորից բերեք դնեք վարչապետի տեխնացու։ Ուր էիք գնացել բանը տարբեր ալիքներով փորձում համոզեք բանանեք, որ բերեք կլինի այս Աղազյանը եւ բանը Ասլանյանը իրանց տեխնացուները տան, մենք մեր Վանեցյանին առաջադրենք։ Մինչև այդ առաջադրեիք գնայիք դիմեիք, չեք առաջադրել, մարդիկ են առաջադրել։ Այն Նիկոլ Փաշինյանի հենասյուներ, այն նրա քաղաքական հենարաններ։ Քոչարյանն այսօր ասում է բան եմ անում, ասում է 48 ժամվա շոու է, ինչ է, բանը 48 ժամվա շոուին չենք միանում։ Իրանք հասկանում են, որ պրոցեսը կարող տեղ հասնի, ու իրանք չդառնան այդ վարչապետը։ Ընտրությունները կազմակերպի մի մարդ, ով որ կաշկանդված չի ոչ մեկով։ Բայց ոնց կարելի է նման բան լինի։ Ոնց կարելի է։ Հիմա ուզում եմ մի հատ ֆունդամենտալ բանի մասին խոսամ, սիրելի հայրենակիցներ։ Մեծ շատ կարևոր բանի մասին։ Մի քիչ ամբողջ օրը խոսել եմ դրա համար, մի քիչ հոգնած եմ, բայց կարևոր պահ է, էլի մի հատ առավոտ արթնանայինք բան արձագանքենք, այնա պահը հարմար պահ է։ Հիշում եք Սերժ Սարգսյանի օրոք Հայաստանում կային մոնոպոլիաներ, կար բանանի մոնոպոլիա, հավի բդի մոնոպոլիա, բենզինի մոնոպոլիա, բջջային հեռախոսների մոնոպոլիա, դե բնականաբար սև շուկայում էլ նարկոտիկի բան, ինչի մոնոպոլիա ասես եղել է։ Նմանատիպ մոնոպոլիաներ կար։ Հիմա Նիկոլ Փաշինյանի օրոք Հայաստանում ստեղծվել է քաղաքական մոնոպոլիա։ Այսինքն քաղաքականությամբ պետք է զբաղվի Նիկոլ Փաշինյանը, Ռոբերտ Քոչարյանը իր տղեն ու իր բանի կռուգի մարդիկ, Սերժ Սարգսյանը իր կռուգի մարդիկ, ու վերջ։ Ուրիշ ոչ ոք չպետք է զբաղվի քաղաքականությամբ։ Եթե հանկարծ որևէ մեկը իրանց հետ կապ չունի, ուզում է զբաղվի, բոլորով հարցակվում են այդ մարդուրա, չեն թողում, որ մի բան լինի։ Ասում եք հավի բդի մոնոպոլիան, դե հիմա մեկը հավի բուդա բերեմ։ Որոշումների կայացման վրա չի ազդում։ Հա ինչ որ մի քիչ թանկ են կառնում, բան հասկացանք։ Մեկը բենզին է, մենակ բենզին ինքնա բերում, հասկացանք, բենզին է, դե բենզին է։ Հա քաղաքական մոնոպոլիան գիտեք ինչ է։ Քաղաքական մոնոպոլիայից ահա որ սարսափելի բան չկա։ Իմ սերնդի բոլոր մարդկանց եմ կոչ անում, ովքեր կապ չունեն այս արատավոր կեղտոտ համակարգի հետ։ Միավորվեք, ոտքի կանգնեք, քանդենք այս քաղաքական մոնոպոլիան։ Այսօր Քոչարյանն ասում է, ես անձամբ մասնակցելու եմ ու ես ուժեղ ես եմ սավանելու։ Սերժ Սարգսյանն ասում է, չէ, մենք ենք ուզում ենք էսի ինչ։ Հետո ասում է, չէ, ես չեմ մասնակցում։ Այ եղբայր, դու սարի ասա կամ ես եմ կամ քու տեխնացուն էսի մարդն է մեռակ 1000 հոգու անուն պտտելով, ֆռասնելով, այս կոմենկոմ բերելով։ Այն որը ասեմ ու մանունը պտտել եք, մեկը մեկից բուլկի է։ Ասեք Նիկոլ 2 րոպե, ասես բուլկու պես ուտելու է գնաք։
Դուք ոնց կարող գնաք այնտեղ նրա այդ բանավիճեք։ Ճռնչեմ եք այդ քրեական գործերի տակ։ Շունչ չեք կարամ քաշեք, այնքան թալանեք չեք կարամ, չգիտեք որը որտեղ խցկեք այդ անդերը։ Բենորը նայում եմ Ռուբեն Ռուբենյանի հարցազրույցը։ Ասում է Պետրոսն ասում է հարց են ձեզ տալի, ասում են Անիվ հիմնադրամի փողերը ուր է։ Ասում է բայց ով է հարց տալիս։ 200 միլիոն դոլար, տունի 100 միլիոն դոլար էական չէ, 100 միլիոն 200 միլիոն էական է, բայց այն իմաստով որ թալանի համատեքստը մեծ փող է։ Ասում է Ռոբերտ Քոչարյանից դատախազությունը այդքան փող ուզում է։ Ոնց իրանք ով են որ այդ հարցը տան։ Ապոյնի գույք բան թղթերը կա եւ այլն։ Այ մտածում եմ։ Ռուբեն Ռուբենյանն ասես բան ասում։ Դատախազությունը ուզում է process կա, ում շատ զգուշ է խոսում Ռուբեն Ռուբենյանը, ասում է ենթադրյալ թալանված գույք կա, բայց շատ զգուշ է խոսում, վախում է դատի տան, ինչ անեն, չեմ հասկանում։ Գնաց հասնես ԱԺ փոխնախագահ դառնաս, վախենաս, թալանը հետ բերես, չգիտեմ։ Լավ։ Վերջը խոսում է, մեկ էլ է բանը, մտածում եմ, ասում եմ, մեծ հաշվով, հեղափոխության համատեքստում։ Հա սխալ բան չի ասում, թալան էլ այդ թալանը պիտի հետ բերի, սաղս ասել ենք, բոլորս ենք ասել, անցանք առաջ, բայց մյուս կողմից, այդ կին պատգամավոր Յաննա Գրիգորյանի հարցն էլ է ճիշտ հարց, նա էլ է ճիշտ ասում, նա էլ ասում այդ Անիվ հիմնադրամի փողերը եք լապ է, նրանք ասում են այդ ավելի քիչ փողա որ մենք լապել ենք, քան դուք եք լապ է, ու թենց մենք ենք այդ ցուկցվանգի մեջ, ամբողջ ժողովրդով, երկուսն է ճիշտ են ասում։ Նրանք քիչ են լապել, նրանք շատ, չգիտեմ, ասենք, մենք չենք մտել այդ բանի բազարների մեջ։ Երկուսն է ճիշտ են ասում, բայց փակուղի ասա։ Սա փակուղի ասա, քաղաքական մոնոպոլիա ասա, ուզուրպացված նստած են, ուզուրպացած, այն բանի վիշապի պես նստել են, իսկ դա ինչ է, էլի եմ ասում, որ բենզինը մոնոպոլիա, լավ 10 դրամ, 20 դրամ թանկ են կառնում, որ քաղաքականն է մոնոպոլիա, մեր երեխեքի, մեր հայրենիքի, մեր ամեն ինչի որոշումների կայացման վրա, դերի պես, վիշապի պես նստած, շնչին նստած, այդ որոշումների կայացման պրոցեսին չեն թողում ոչ դուք, ոչ մեկ, ոչ մի նորմալ մարդ մասնակցի։ Եթե գող ավազակ չես, թալանչի չես, կամ էլ բանի, քաղաքպայմանագրի բանի ասենք, եսմեն չես, եսմենը գիտեք որնա, որ ինչ ասում եմ, ես, Հովիկ Աղազարյանը բանը, ասանը չեն ասել, դուս են արել։ Եսմեն չես, բանը, դուք չեք կարա զբաղվեք քաղաքականությամբ։ Հիմա ես այդ խիզախությունը ունեմ եւ ունեցել եմ, միշտ ունեցել եմ։ Այդ համակարգը ասում եմ, քանդուքարապ եմ անելու, ջարդ ու փշուր եմ անելու, փուլ եմ ածելու ձեր գլխին։ Գսում եք ինչ եմ ձեզ ասում։ Փուլ եմ ածելու ձեր գլխին։ Բոլոր նրանք, ովքեր այս 3 արատավոր սիստեմներից ուզում են ազատվել։ Ես կոչ եմ անում։ Անիմաստ ուճուր խաղեր մի խաղացեք, փոշի ադառնալու։ Փոշի, էլեկտորալ փոշին գիտեք ինչա։ Արդեն 21 թվին մենք դարել ենք այդպես։ Մի արեք այդպես բաներ։ Ֆունդամենտալ գործ է պետք անել, հանել, լարել սրանց։ Ես որ իրար հետ պայմանավորված, այսինքն ի՞նչ է տեղի ունենում։ Էլի հերթական անգամ գնանք ընտրությունների Նիկոլ Փաշինյանը, որ կրի Ռոբերտ Քոչարյանի։ Հա, դու ասենք, լավ 5 տարի է, այս նույն պատմության մեջ ենք։ Դե Սերժ Սարգսյանը вообще ձայն չունի, անիմաստ չգիտեմ, ինչ որ բաներով է զբաղվում, ինչ որ մի բան անում են, ինչ էական չի։ Բայց ասենք ընդդիմադիր հիմնական սեգմենտը կբերեն դե, որտեղ իշխանությունն ամենաշատը հարձակվում է Ռոբերտ Քոչարյանի վրա, որպես հարմար թիրախ, որ իրանց կրի։ Հասկանում եք, դա ասենք տեսել ենք արդեն, էլի նոր բան չկա։ Գոնե մի նոր բան անեն, տենց հետաքրքիր նայենք, ասենք, որ ինչ հետաքրքիր է։ Նոր բան է, մի հատ նոր բան անեք, այս նոր բանն է նայենք։ Բայց էլի գալով մի անգամ եղել է Սերժ Սարգսյանի ասած խոսքը պահպան ես անդեր երկրում։ Ասավ երրորդ ժամկետ չեմ առաջադրվելու, առաջադրվեց։ Ասավ թեկնած ու առաջադրվի առանց նախապայմանների կտամ ստորագրությունից չտվեց։ Այսօր Սեյանոյանյանի հետ եմ խոսում, ասում է դե մենք ասում եմ, որ իրանք այն 8-ը, որ ձեր երկուսը կա, որ գումարվի 6-ը դառնա 8, մենք 28-ի համար կքննարկենք։ Բա միջև է 11 կտանք։ Այս ամեն ինչը ինչի համար է։ Այս ամեն ինչը նրա համար է նաև։ Պարզա իմպիչմենտը կարա տեղ հասնի, ստորագրությունները կան։ Ուղղակի ժողովուրդը իր ձայները տվել այն մարդկանց, ում վրա 55726 հատ քրեական գործեր կան։ Ժողովուրդը գնացել է ընտրել խոցելի մարդկանց, ուզում է խոցելի մարդկանցով հակակշռի իշխանությունը։
Ժողովուրդ նորից եք ուզում գնաք խոցելի մարդկանց ընտրեք։ Այսքան կարակ ասեք, դուք չեք օգնում, որ ձեր ընտրած մարդու թալանածը դնեմ են իր դեմը։ Ինչ անենք թե դեմինն են մի քիչ շատ թալանեմ, նա ասում է, լամի րոպե մենք քիչ ենք թալանել, բավարշե դուք շպիոն եք ասեն։ Նրանք ասում են ախպեր փողերն ու ասում դուք շպիոն եք։ Հա հասկացանք, բայց փողեր ուր է։ Էսա ամբողջ պատմությունն էս վաբշե բացարձակապես ես ձեզ բան եմ ասում, ոչ մի գաղտնի բան չկա, սա բաց է ախր։ Երկու օրվա մեջ երկու падգամավորով մեկ էլ արտախորհրդանական ուժի մի մարդ ղեկավարով մի քիչ մեդիա աջակցությամբ ցույց տվեցինք Հայաստանը թե ինչի մեջ է ընկղմված երկու օրվա մեջ ես այս երկու օր դիմանում եմ հարցակումներին ասում եմ մի րոպե էսա երևալու էսա գմփունը հելնելու է սպասել գմփունն է հելնելու գմփունը հելա բանը մեկելում էին ուզում բան անեն, առաջադրեն։ Բանին Բագրատյանի տեխնացիոնն են քննարկել, քանի որ բանը տրակել է արդեն, իմ անիմաստա։ Այդ էլ եմ այսօր լսել։ Բագրատյանի տեխնացիոնն են մեկ այդ քննարկել։ Ասենք մի մարդ, ով ինչ բերան, ինչ եկել է ասել է քաղաքապայմանագրի падգամավորներին։ Ոնց կարա մտնի խորհրդան, նա զենեն ակնկալի։ Տարական basic հեռատեսություն չունի, բազային։ Իրար այդ Ամերիկայում գնացել բան գործուղումների բանի տարական էթիկա չունի իմ մասին անգամ արտահայտվելուց ինչ ամենավիրավորական բանն ասեմ բայց տարիքով մարդը հարգում եմ տարիք հարգող եմ ասենք 1-2 չեմ արձագանքել բայց ընդհանուր հիպոթետիկ եմ ասում այնքան քաղաքական հեռատեսություն չունենաս որ մարդկանց հանձնական վիրավորանքներ տաս ասենք այդ դա առաջադրեիք ոնց պետք է եթե ուր պետք է գեղացներ այդ տեխնացիոնը ոչ մի Միակ տեխնացիոնը, որ միտեղ հասել է այսպես, եղել է իմ տեխնացիոնը։ Այդ էլ պարզա վերջի պահին Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը մեկը իր ասուլիսով, մեկը իր հայտարարությամբ դմփցրին։ 2 օր առաջ Ֆրանսիայից ինձ մարդ էր զանգել։ 2 օր առաջ։ Առավոտվա ժամ էր։ Ինձ ասեց, պարոն Մարուկյան, շատ եմ ուզում դուք հաջողեք, ասի դե եղբայր, դե հուսանք, տեսնենք, աշխատում ենք, բանս ես բաներ եմ ասում, ասում Ես ինֆորմացիա ունեմ, ես իրականում ասեմ, էլի կոնսպիրացիաներ չեմ սիրում ժողովուրդ։ Ասում եմ, ես ինֆորմացիա ունեմ, որ Նիկոլ Փաշինյանը զանգել է այդ ղեկավարներին, ասել է հանկարծ ստորագրությունները տվի, բոլորիդ կալանավորելու եմ։ Ասի եղբայր չեմ հավատում, ախպոր պես մի քերի նայում են, դե մի կողմ դնենք։ Դա չեմ սիրում կոնսպիրացիա։ Եվ անկեղծ ասեմ, էլի մտածում եմ ինչ ունենք կորցնելու, կգան այդ 6 ստորագրությունը կտան, process-ը կսկսվի Իրանք մտածում են կպնչի միանա, ես կգնամ կտապալվեմ, ես եմ չտապալվելու, չեմ գնալու եմ, հա, ասում են խայտարակ, ես ասեմ եղա, գնամ թողեք գնամ խայտարակ լինեմ, իլա գնամ մի հատ խայտարակվեմ, թողեք մի հատ հասնեմ այդ ամբյոնին, լատենամով է խայտարակ լինեմ, դա Նիկոլ Փաշինյանը մնեմ այդ շենքը։ Մեկ է հիմա ես այդ Ֆրանսիայի զանգած տղուն հավատամ թե չհավատամ։ Մի հատ անկեղծ։ Մարդ չգիտի ինչ մտածի արա։ Երբեք ասում եմ կոնսպիրացիայի մեջ չեմ եղել։ Ինձ ասում են հեղափոխությունն ով արի, ասում եմ ժողովուրդը։ Նիկոլին ով բերի, ասում եմ ժողովուրդը։ Ես տենց գիտեմ, բայց իրավիճակները ստեղծվում են, որ մարդ չգիտի ինչ ասի։ Չգիտի ոնց ձևակերպի այդ ինչա տեղի ունենում։ Դե պատկերացնում եք, ասենք իրանք որևէ իմպիչմենտ չեն կարողանում անեն։ Այդ ստորագրությունն ինչի չտվի։ Այսինքն վախը մեն իշխանությունը փոխվի։ Եթե վախում են, որ իշխանությունը փոխվի, կարող է իշխանության այդ գործարքի մեջ է։ Կարամ ունենամ կասկածներ, ընդ որում հիմնավոր։ Ունեմ։ Եթե առաջ մի քիչ ունեի, մի ֆունդամենտալ ունեմ։ Մի անգամ լայվ էի արել, ասել էի Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի համադայությամբ Հայաստանի բոլոր հանձնումները, զիջումները, կորուստները, բոլոր քանդարար բաները տեղի ունեցել։ Այս մարդիկ են, դամադեկն են իրանք։ Ասում էին, բայց խես, ինչի համար ես նման բաներ ասում, եղբայր, բա եթե ամեն մի նման իրավիճակը, նեզ մի բան են անում, որ ասենք ոչ մի բան չլինի, իշխանությունը ոնց կա մնա։ Ես չի որ ուժեղ անեմ ասացունքն, բացարձակ։ 2 падգամավոր դուրս եկել իրանց դեմ իմպիչմենտ արել, չի ուժեղ անում, թուլացել է։ Բայց ընդդիմություն դե որ չկա, գոյություն չունի։ Ընդդիմություն չկա, ասենք Այդ իմաստով հա
Հիմա ասենք եկույց սաղ մեդիաներով հարցակվելու են վրես բան, չէ՞, բայց ես մի շաբաթ հարցակված եմ։ Ես ինչ որ դարդ ունեմ դրա հետ կապված, ես ինչ որ անհանգստություն ունեմ։ Ես ասում եմ քանդու քարափ եմ անելու ես ձեր քաղաքական մոնոպոլիան։ Սա ձեր համար հավի բուտ բերելը չի։ Սա ձեր համար բենզին ներկրելը չի։ Սա ձեր համար շաքարավազի մոնոպոլիան չի։ Մեր երեխեքի ապագայի վերաբերյալ քաղաքական որոշումների կայացման մոնոպոլիա չի լինելու այս երկրում։ Դուք չեք կարող ուզուրպացնեք դաշտում, որոշեք, որ ամեն ինչ դուք պետք է լինեք, կամ ձեր տղեկը, կամ ձեր փեսեկը։ Չի լինելու, չենք թողալու։ Ով նայում է ինչքան նորմալ մարդ կա, որը թաթախված չի աղբի մեջ, կոչ եմ անում, ոտքի կանգնեք, կապ հաստատեք, հավաքվենք խելքի տանք։ Բան չի մնացել, բան չի մնացել։ Զինանշանի տեսնում եք, Հայաստանի զինանշանին նայեք, յուրաքանչյուրի տանը կլինի։ Զինանշանն են փոխելու։ Զինանշանն են փոխելու։ Այն որ Ղարաբաղը չկա արդեն, այտենց հասեն են զինանշանին, մտել են նամեկից տները։ Դրոշը չեն ուզում փոխել։ Զինանշանն են ուզում փոխել։ Զինանշանը շատ սիրուն է, իրականում։ Այդ ինչ ենք նախատեսել մենք խոսենք։ Ես այսօր արտախորհրդանական ուժերի հետ եմ հանդիպել եւ առաջարկել եմ, որ նրանք process-ին աջակցեն, հայտարարություններ անեն։ Մենք ասում ենք քննարկենք, մտածենք բան։ Ի պատիվ հաղթանակ կուսակցության ղեկավարին ասաց, որ ամբողջությամբ աջակցում է։ Էլի մարդիկ կան, որոնց թույլտվությունը չունեմ, որ ասեմ, կարող եմ ասել, որքանով են աջակցում կամ նախապայմաններ ունեին, բայց այս պայն ինչ ունենք, դա ունենք, հակավարցնեն ով է Վիկտոր Մնացականյանը, օրինակ։ Բայց ուզում եմ ասեմ, որ մենք այս իրավիճակում մենք չենք կարող թողնել այս ամեն ինչը, եւ ելի եմ ձեզ ասում, նայեք, տեսեք, բան ասում են, բան դուք ով եք, ինչ կարական եք, դու ով ես, որ վարչապետ դառնաս, դու ինչ կարաս անես, տեսակ ինչ արինք, գմփացրինք դաշտը, ցույց տվեց, երեսները պատրինք, դրինք ձեր առաջ, որ դուք տենաք ով է, անվտանգություն, բան, իմացեք ես ձեզ բան եմ ասում, ուրեմն նախկին իշխանությունների մեջ ոչ մեկ չի կարող Հայաստանի անվտանգության խնդիրները լուծել։ Այդ որ մթամիրանք բան կապեր ունեն, Ռուսաստան, բան, օթերա միֆերա, օթեր միֆեր։ Մի տարի ասում եմ, ինչ պետք է անել բանակցային գործընթացում, նոր 2 ամիս առաջ բանը, իմ հետևից Ռոբերտ Քոչարյանը նույն բանը կրկնեց։ Այսինքն այդ ինչ է նշանակում։ Սպասում էին ես բան անեմ, սաղ դաշտի քֆուրը վրես հավաքեմ, ես հարցը բարձրացնեմ, մարդկանց բացատրեմ, հասցնեմ տեղ, հետո իրան գան ասեն, սենց եք տեսնում։ Ոչ մի բանից խաբար չեն բանակցային պրոցեսներից։ Ոչ մի բանից։ Այնպես որ չխաբվեք, որ կան անվտանգություն բերեն, չգիտեմ ինչ բերեն, ես բերեն, եմ բերեն։ Ինչ կար, ինչ հնարավոր է կործանել մարդիկ։ Ինչ հնարավոր է վարի են տվել։ Ինչ հնարավոր է։ Եվ այս իմաստով բացարձակապես ոչ մեկին ոչ մի բան խնդրելու չունենք, ինչ արել ենք, բաց արել ենք հրապարակային, ես հրապարակային զանգահարել եմ, դիմել եմ ընդդիմադիր խմբակցությունների ղեկավարներին, չունենային իրանք արված հայտարարություններ, դե մտածում ես տղամարդիկ են, էլի տղամարդը գիտեք, չէ՞ ինչա, տղամարդիկ են, հայտարարություն են արել, ասել են առանց նախապայմանների կտանք ստորագրությունները։ Շատ լավ, զանգում եմ, ասում եմ, դե սկսվել է process-ը, դուք ասեցիք, սենց է։ Մեկ է, վայ, ոչ ինչ անհարմար բան ստացվեց, բայց ոնց պետք է անենք ու գնաց։ Որա ամոթ է։ Ես չգիտեմ, դուք ասենք, որ ժողով եք անում ձեր թիմակիցների աչքերին նայում եք, ինչ եք խոսում։ Ասում եք, էլի մի հատ բան ասինք ու սուտ դուսեք, անգամ։ Դուք ինչով եք զբաղված, ապշացեք ես ուղղակի։ Ամեն դեպքում նախագիծը հետ չենք վերցնելու, այն դրված է պարոն Ասլանյանի աշխատասենյակում, ու մինչև խորհրդարանի ժամկետի ավարտը այդտեղ դրած է լինելու։ Նիկոլ Փաշինյանը պետք է իմանա, որ ցանկացած պահի պատգամավորները կարող են դա ստորագրել եւ իր impeachment-ը սկսվի։
Եվ ինքը դրանով պետք է լինի կաշկանդված, որ Հայաստանի զինանշանը չկարողանա փոխել։ Ինքը դրանով պետք է լինի կաշկանդված եւ չգնա այնպիսի զիջումների, որոնք մենք ազգովի դեմ ենք։ Սա նաեւ դրա համար արվում։ Ինքը պետք է լինի կաշկանդված եւ ասի Ալիևին, որ ես իմ կարմիր գծեր ունեմ, ու ասի որ կարմիր գծերը որոնք են, եթե իհարկե ունի, որ կարմիր գծեր ասի գոնե, թե ինչ կարմիր գծեր կար չկա։ Հա, ու ասի որ ինձ իմպիչմենտ կանեն։ Էլ չեմ կարող զիջումների գնամ, ոչ մի բան չեմ կարող անեմ։ Ինչքան էլ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը պաշտպանեն իրան, ինչքան էլ գիշեր-ցերեկ ամեն ինչ անեն, որ չմրսի հանկարծ հիվանդանա Նիկոլ Փաշինյանը, նաև պետության մասին ենք մտածում, չէ՞ վերջին հաշվով։ Ոչ մի բալանսավորող բան չկա։ Խորհրդարանը սահմանադրությամբ երկար ժամանակ արդեն լեգիտիմ չի։ Սահմանադրությամբ խորհրդարանը պետք է ունենա 1/3 ընդդիմություն։ Երկու ընդդիմադիր մանդատ անցել է իշխանության կողմը, չկա 1/3 ընդդիմություն։ Գոռում եմ, մեջիցս պատրվում եմ, ես իշխան ժամանակ կլինի։ Քանի տարի, ասում եմ 2 տարի կա, որ ասում եմ, որ այդ մանդատներն ինչ երկու հատեսկում են գնացել, մեկը շուտ էր գնացել, երկրորդը էս վերջերս։ Ասում ժողովուրդ ցրվեք, մանդատները դրեք, ասում են դա մեզ պետքա վճռական պահին։ Վճռական պահը հիմա կգա։ Բայց ո՞րն է վճռական պահը։ Ալեն Սիմոնյանի հետ գործուղում գնալ, ուտել խմել, քյաբաբ ուտել է։ Հենց այսօր պատվիրակություն ա եղել, ընդդիմության ներկայացուցիչները գնացել քյաբաբ են ուտում։ Կիպրոսի նախագահն է եկել, հա, բանը։ Ազգափրկիչ բան, ելույթներն ունենում են, Գալինիկով նայում եմ խորհրդարանի բաները, այս իբր թե վեճերը։ Դուք նկատել եք, որ ոչ մեկին չի խփում։ Տեսած կաք, որ ոչ մեկ, ես չեմ ասում, որ ես ուզում եմ խփեն։ Նկատել եք, որ կռիվն էլ ա կեղծ։ Որ հենց մեկը գոռում է, մի 5 հոգի կողքերը կանգնում են, ու ինքը տեից գոռում են, անկնդեից գոռում են, ոչ, ասում, այդտեղ է չկա տղամարդկություն։ Որը կռիվ ունեք, կռիվ արեք, կռիվ չունեք, մեռակ խափելով սաղին։ Մեռակ արավ, այդքան չի կարելի ժողովուրդ, ասենք, հոգնել ենք։ Ով էր հանրային խորհրդից, եթե չեմ խփում տիկնիկային թատրոնի տնօրեն, առաջարկում խորհրդային նիստերը անջատել, որովհետև անբարոյականություն են սովորացնում մեր ժողովրդին, չգիտեմ ինչ էր ասել։ Ճիշտ է ասում։ Մեր երեխեքը տղամարդկություն պետք է տենան, մեկը մեկին վիրավորես, վիրավորանք հիմա պատասխան ստանալ, թե իրար վիրավորում են ու դերից ծղծղան։ Դա ինչ են մեր երեխեքը նայում, որ մեր ազգի ինտերիալները էլիտան է տեն։ Ամոթ, դուք անջատեք գոնե լայվը չնայենք այդ զզվանկությունները։ Նորմալ իրար ծեծեք, տենանք գոնե, ասենք իրար հետ հարց ունեք, այդ չեք կարող կեղծեք հավատանք, արա։ Մեռակ իրար բիզնեսները զարգացնելով, արա։ Սենց կրակ կլի։ Մարդա գրի ասում, հաջորդ քայլն ինչն է։ Ժողովուրդ ջան, հաջորդ քայլն է, ասում եմ, երկրի թիվ 1 օրակարգը հենց հիմա ձևավորվեց։ Այդ ո՞րն է։ Պետք է սա շատ կարևոր է, պետք է նորից ասել։ Երկրի թիվ 1 օրակարգը, կրկնում եմ, Սերժ Սարգսյանի օրոք կային մոնոպոլիաներ։ Մեկը շաքարավազներ բերում, մեկը, չգիտեմ, բանը Թուրքիայի շորերն էր բերում, ասենք, կարգոն, մեկը Չինաստանի կարգոն էր, մեկը Խաչատրյան գագո էր։ Սենց մոնոպոլիաներ կային։ Դրանք բիզնես մոնոպոլիաներ են, քանդում էին երկրի տնտեսությունը, ապականում էին, թալանում էին, խմում էին ժողովրդի արունը, բայց դա տնտեսությունն է վերջին հաշվով, շատ վատ է։ Հիմա ես ձեզ ասում ավելի վատ է, որտեղ քաղաքական է մոնոպոլիան։ Որոշել են, որ քաղաքական դաշտում պետք է խաղան 3-ով։ Սերժ Սարգսյանը, Նիկոլ Փաշինյանը կամ Նիկոլ Փաշինյանը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Նիկոլ Փաշինյանը, Սերժ Սարգսյանը կամ Սերժ Սարգսյանը, Նիկոլ Փաշինյանը, Սերժ Սարգսյանը, Նիկոլ Փաշինյանը, Ռոբերտ Քոչարյանը։ Այսինքն իրանք։ Եթե չէ իրանց տղեն, եթե չէ իրանց փեսեն, եթե չէ փեսունգերը, եթե չէ տղեն նորից։ Ուրիշ մարդ չպետք լինի։ Ոչ մի ուրիշ մարդ իրավունք չունի զբաղվի։ Հիմա ասում եք հաջորդ քայլը որն է, հաջորդ քայլն է նա, որ պետք է սա քանդել, փշրել, հողին հավասարացնել այս քաղաքական խուժանությունը։ Այդ է հաջորդ քայլը։ Հանկարծ չմտածեք, թե ջահանե բան եմ անում, ներվայնացած եմ բան։ Միշտ էսենց եմ խոսում։ Մտածած շատ հանգիստ պլաններից մեկն էր, որ կարող է սենց լինի։ Կարող է արձանագրվի քաղաքական մոնոպոլիան, պրոստը որ ուղղակի տենց բաց դեմքով դուրս գան ասել, մի քիչ տենց ոնց ասում են դելա վերջ տղամարդու խոսք են տվել, խտիրակ գրել են առանձնախապայմանների բան, ասենք։ Ոնց է Սաթիկ Սերյանյանը։ Հեսա կսկսի Սաթիկ Սերյանյանի եթերները։ Մորիս Բուրազիները բանն է տենց։ Մեռան ասենք հարցակվելով, մեռան վիրավորելով։ Ամոթ չունեք, դուք աբուր չունեք։ Ասենք ինչ։
Ընդ որում ժամեր առաջ Բամիջյանն ասում է, նիստ չենք արել, մոտ ժամանակներս նիստ կանենք, կասենք, բան, տենց, եվ տեսան ճնշումն ենք ան ուժ եղավ, որ ասեք դեախվեր, կամ շուտ ասեք, որ մենք Նիկոլին չենք թողա, որ հանեք, մենք գժվել եք, ուզում եք Նիկոլին հանեք, թույլ չենք տալու Նիկոլին հանեք, մի ձգձգեք, 10 օր ձգեք, 20 օր, չէ, շուտ ասեք, շուտ։ Կարդ Ֆրանսիայի տղեն ճիշտ էր, չգիտեմ, հաջորդ քայլը ձևավորել քաղաքական այս օրակարգը, ձևավորել քաղաքական օրակարգ, քաղաքական մոնոպոլիան քանդուքարապ անելու վերաբերյալ, քանդուքարապ եւ փոխել երկրի այս քաղաքական արատավոր համակարգը, փոխել։ Սա է ուզում ձեզ ասեմ։ Ինչ որ մարդիկ կան գրում են կլասիկ Էդմոն, բան, ջոր, կլասիկ նշանակում է դասական։ Դասական քաղաքական գործիչ նշանակում է, որ քաղաքական գործիչը չի զբաղվում բիզնեսով, բանը, OPG չի ձևավորել որպես մաֆիա, բայց քաղաքականությամբ զբաղվում, հա, քաղաքական գործիչ է։ Դա է դասական քաղաքականություն, դա օրինակ ես եմ, կայլի մարդիկ են, դա քաղաքական գործիչ է։ Դա համար դա ասել եմ կլասիկ քաղաքականությամբ եմ զբաղվում։ Եթե ձեզ թվում է, որ եք կլասիկ Էդմոն, դա ինձ վիրավորում եք, չէ։ Խորհուրդ կտամ Բեթհովենի սիմֆոնիաներից լսեք, բան անեք։ Դա հասկանաք ինչի մասին է։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան, չմտահոգվեք։ Սա մի օրվա գործ չի, երկու օրվա գործ չի, այս process-ը պահանջում է նյարդեր, սիրում է հանգիստ, այս գործը հանգիստ է սիրում։ Այսօր ես Վանաձորյան մի հատ խոսք ասեցի։ Կա մի քիչ հարիր չէր, բան, բայց վերջին հաշվով պետք է, չէ։ Ասին, բաս ասենց ասում, բանանենց ասում, չգիտեմ ով ասում, ես չեմ վստահում, ես իմով ասում, բայց դու Նիկոլի հետ ես աշխատել, չգիտեմ ով ասում, ասենց, ասի Ժողովուրդ ջան, լսեք, Վանաձորում ցեզ մի բան ենք, մեր թարամասում, ցարկուտում ենք ասում ենք տինտիրիտներ մի արեք։ Այդ գիտեք որն է, որ չեմ եք արայ, որ ասում եմ, բան, անթարգմանելի է, էլի, անթարգմանելի ֆոլկլոր է դա, էլի, բանա։ Տինտիրիտներ, հիմա ես տեսակ, տինտիրիտները բացահայտվեց, գմբ, ասենք պրծապ, ջոգին որ, հասկացան, որ ձեռն են ընկել, հասկացան ձեռն են ընկել, և տինտիրիտների տեղ չկա և արագ դադարեցրեցին տինտիրիտները։ Ինչ-որ մեկը զանգում է և չգիտի, որ մենք լայվում ենք։ Այսքանը սիրելի հայրենակիցներ, ինձ թվում է այլ բան չկա, ոնց որ բոլորին իրանց տեղը ցույց ենք տվել, դասավորել ենք բոլորին իրանց տեղերում, մեզ մնում է ինչ անել, համախմբվել բոլոր այն մարդկանցով, ովքեր որևէ այլանդակության մաս չեն կազմել վերջին 20-25 տարում։ Լավ մնացեք, սիրելի հայրենակիցներ, առողջություն եմ ձեզ մաղթում, համբերություն եմ ձեզ մաղթում, դադար չենք տալու, ոչ մի րոպե չենք հանձնելու, հանկարծ չմտածեք, հանկարծ չհուսահատվեք, անհուսությունը, հուսալքությունը դրանք մեղքեր են մեր դավանանքով, և Աստված մեր հետ է, և օրհնյալ է մեր ուղին, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը, տարածեք այս նյութը։